մենք նախքին գյուղապետի հետ կապված է, ուրեմն 2 տարի առաջ հեղափոխությունից հետո մենք ակցիա արեցինք, որ նախքին գյուղապետը իր դիմումի համաձայն հրաժարական տվեց եւ հեռացավ։ Ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց Ռազմիկ Մկրտչյանը, հետո նախին գյուղապետը դիմեց դատարան, իր դիմումը նորից վերականգնվելու համար, նորից դիմեց դատարան իր վերականգնվելու համար, հետո այդ առաջի Աճյանի դատարանը մերժեց իր դիմումը, իր դիմումը մեջ կար մարզպետի որոշումը, որը որ պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ էր, ու պեչատը հետ վերադարձնելու բանալիները, գույքը, սենյակը, մի խոսքով առաջի Աճյանը մերժեց իր դիմումը, ինքը դիմեց վերակնիշ դատարանը, վերակնիշ դատարանը նորից մերժեց, այսինքն բավարարեց միայն մի մասնակի պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ մարզպետի որոշումը, թիվեսիչ որոշումը չեղյալ համարեց, իսկ մնացածը թողեց առաջի Աճյանի բանը, որոշումը անփոփոխ։ Հետո ինքը դիմեց վճռաբեկ դատարան, այսինքն մնացածը նշանակում է պեչատը, գույքը, սենյակը, գյուղապետ հետ վերադառնալու նպատակը։ Մերժեց երկրորդ Աճյանի դատարանը, վերակնիշ դատարանը մերժեց, բավարարեց միայն ժամանակավոր պաշտոնակատարի թիվեսիչ որոշումը բավարարեց, ինքը դիմեց նորից վճռաբեկ դատարան, եւ վճռաբեկ դատարանը մինչեւ այդ հայցը ընդունելուց հետո արդեն ինքը սկսեց անել քայլեր, որ իմի այսօր եկե ասելա, հետո ինքը հետ վերցրեց այդ հայցը վճռաբեկ դատարանից, ու ինքը այսօր ունի պեչատ, ունի, չգիտեմ, եկելա մի հատ ապտեկա վերցրելա, իրան դարձրելա գյուղապետարան, ու ուզում է այդպես աշխատի։ Մեր բողոքն էլ հենց էտա, որ այսօր համկա այն պեչատ, այդ պեչատը չգիտենք, թե որտեղից է հայտնվել իրա մոտ, ինքն է որտեղից է բերե, ոնց է ձեռք բերե, քանի որ կար գյուղին պեչատ, ամեն ինչ կար, գյուղապետարան գոյություն ունի, իսկ հիմա ինքը ունի առանձին պեչատ, ու չգիտեմ, այսինքն երկու գյուղապետ ունեք, թե հենց ինչպես է լավ է լիազորությունը։ Ուրեմն համայնքապետի լիազորությունը կատարում է ժամանակավոր պաշտոնակատարի տեղակալ Աշոտ Խուրշուդյանը, իսկ ինքը ժամանակավոր պաշտոնակատարը արդեն դե դատանի որոշում, իր բանը որոշումը ՀԿԴՊ-ի ունեցող, ՀԿԴՊ-ի ունեցող, այսինքն երկու գյուղապետ, երկու քնի, իսկ հիմա ունենք գյուղապետ, որը ապտեկայի շենքը վերցրել է, իրան սարքել է գյուղապետարան, ու տալիս է թղթեր, պեչատում է ժողովրդին, ասում է ես գյուղապետ եմ, ոչ մեկս չգիտենք այդ լիազորությունը, իրան ով է տվել, ինքը ինքնակամ է անում, ինքն է այտենց, չգիտեմ, ոչ մեկ չի հասկանում։ Ժամանակ է Ռազմիկ Մարկարյանը ղեկավարում, 34 տարի ղեկավարել է գյուղը, կոմունիստներից սկսած։ Այդ տարիների ընթացքում ի՞նչ օրինազանցություններ եք տեսել։ Բավականին շատ, դա անդադ ամենտեղ դիմել ենք միլիցայությունով, ամեն ինչով, սա կա։ Նենցակերպ եկելի ձեր պահանջը, ի՞նչ եք պահանջում։ Մենք հիմա պահանջում ենք նախկինը հետ չգա։ Մեր հիմնական պահանջի նպատակը հին գյուղապետի չվերադառնալն է։ Բայց փաստորեն այսօր մեր գյուղապետը, մենք գյուղապետ չունենք, իսկ նախկին գյուղապետը եկել է, պեչատը վերցրել է, չգիտենք որտեղից պեչատը վերցրել է, եկել է ու պեչատում է, ինքը ասում է ես գյուղապետ եմ, ինքն է հրճակ գյուղապետ, չենք հասկանում ոչ մեկս, թե իրան ով է հրճակ, եթե ինքն է իրան հրճակ է գյուղապետ, ոչ մի ռոպե կներես։ Արաք Ֆեյի ձեր պահանջը մերժեց կենտրոնական քաղաքական հանձնաժողովը, այո, լուծման առաջարկը որն է եւ հերթական ընտրությունները։ Մեր լուծման առաջարկը մենք ահագին շատ մարդկանց հետ ենք հանդիպել, բայց այսօր մենք մտածում ենք, որ մեր հարցի լուծումը կարա տամենակ վարչապետը, մենք մենակ մեր հույսը մնացել է վարչապետը, որ այս հարցին ժողովրդավար լուծում կտա, որովհետև ժողովուրդը հենց այնպես չի եկել ասել, այդտեղ ամբողջ ժողովուրդը կայնած ու մի կողմ է նժարի, մի կողմ է ժողովուրդն է նժարի, մի կողմ է մի հատ նախկին գյուղապետ, այդտենց չի լինում, մենք այդտենց ենք հասկանում։ 21 տարի հոկտեմբերին չի ուզի մարզպետը, ինքը դաժե ինձ մեզ թվում է ինքը աջակցում է, որտեվ այս պահին պեչատը ինքնակամ չեն կարա, այդան միշտ որ մի տեղից պեչատ վերցնեն, տանեն
Գրասենյակ բաց են։ Գրասենյակ բաց են, պեչատանեն, անդորագրեր են տրամադրել, մի խոսքով էլ բաներ կան էլի, որ ասեն։ Նոր պեչատը կարող է։ Առաջ եկեք էլի, այստեղ եկեք։ Ինքեն հավական է անտան։ Ուդրեմ կարող եք նկարել նոր, երևի մի քանդորվա հանած պեչատա, եւ Աշոտ ուրա մեր նախին պեչատը։ 3 ամիս է մարս պետը նախին գյուղապետի հետ 3 ամիս։ Ընկած են այս պեչատի հետևից։ Շաբաթը 1 օր 3 անգամ ոստիկաներով չգիտեմ ինչով ուզում են այս պեչատը տանեմ, ոչ, սա օրինական պեչատա գտնվում է օրինական տերերի մոտ, համայնքի ճնակիշների մոտ, համայնքի պեչատա։ Սա նոր իր հանած ապօրինի պեչատն է։ Ես եղեք մոտ համարկադրությամբ տեղադրանք գտնվում օրինական տերերի մոտ։ Չի հայտնվել։ Որի համար մենք եմ գդիմենք դատախայություն, ԱԱՍ-ին գդիմենք, թե ում հովանավորությամբ հանվել է ապօրինի պեչատը։ Եվ մենք կապացուցենք ենք ապօրինի պեչատը սա է։ Տեսա ապօրինի պեչատը։ Օրինական համայնքի պեչատը նայա, ապօրինի։ Սրա վերաբերյալ հաստատ հարուցվել է քրեական գործ։ Համայնքի ժամանակավոր պաշտոնակատարը որևէ կերպ իրավական լուծում չի փորձում տալ այդ հարցին, եթե նշում եք, որ ապօրինի է։ Սա։ Եթե Եթե տվել են փաստաթուղթ, մենք չենք իմանում ով։ Պարզա։ Եթե տվել են փաստաթուղթ, հանվել է պեչատը։ Ես չգիտեմ ում թույլտվությամբ։ Մենք դեռ չենք պարզեում թույլտվությամբ տվել այս պեչատը։ Պարզա սա, եթե հին պեչատը չի ճանաչվի անվավեր, չի ճանաչվի անվավեր, ո՞նց կարող է պատահի այս պեչատը լինի օրինական։ Համայնքապետին չեք փորձել։ Որ համայնքապետ։ Մարսպետին, մարսպետին չեք փորձել։ Մարսպետի հետ մենք բազում անգամ հանդիպել ենք, այս հարցին ինքը ասում է, ես իրավասու չեմ այս հարցին լուծում տալու։ Դրա համար մենք դիմել ենք Հայաստանի Հանրապետության բոլոր բարձրաստիճան ակտիաների, չունենք հստակ պատասխան։ Մեզ այսօր, վաղը, միսօրը եւ այսօր ժամանակը ձգելով մինչեւ հանվել է այս պեչատը։ Տարանի վես որոշումով նայա վերադառնում, բայց նրա վերադարձի մասին ոչինչ չկա։ Չեմ անում ինչ-ինչ հանգամանքներ, միանշանակ, միանշանակ մարսպետի գրությունով, մարսպետը գրություն ա ուղարկել, որ ժամանակավոր պաշտոնակատարի եւ ղեկավարի բացակայության ժամանակ իրավունք ունի օրենս գրքի SSS հոդվածներով իրավունք ունի տեղակալը կատարել բոլոր գործարքները։ Մենք էլ մինչև այդ չենք կատարել։ Գրությունը ստանալուց հետո ես միանշանակ համայնքում նստած եւ բոլոր պեչատներն էլ ենք տվել, տեղեկանքներ էլ ենք պեչատել, զրոյական եւ բնակիչների այդ հողի հարգերը, եկավ ժամանակը, որ մարսպետը ինքը դուրս եկավ իր որոշման դեմ, զանգեց ընդե, որովհետեւ մեր համայնքը մեծ ինվեստիոն ծրագիր ուներ, 3 կիլոմետր ասֆալտա պատմած ինվեստիոն ծրագիր ուներ։ Դիմեցինք, որ մրցույթ հայտարարվի, ինվեստիոն ծրագիրը հաղթանակած է, 174 միլիոնանոց գործա, որի մասնակցում է 96 միլիոնով համայնքը, 78 միլիոնով կառավարությունը։ Զանգեցինք, որ մրցույթը կարգավորեն, բանանեն, մարսպետը ինքը զանգել է տվյալ կազմակերպությունների եւ ասել է, որ չանեք այդ մրցույթի գործը, որովհետեւ տեղակալը չի կարա այդ փոխանցումներն անի ձեզ։ Այսինքն ընդ երևի մի 50 կամ 100 հազարի դրամի փոխանցումեր, դրա համար մի խոսքով ինքը գրություն ուղարկելա, որ տեղակալ իրավունք ունի այս պեչատով եւ ստորագրությունով կատարել բոլոր գործառնությունները, դրանից հետո ինքը զանգելով բոլորին ասում է չանեք այդ գործերը։ Հիմա կներեք, ինչով է վատ նախկին գյուղապետը ու ինչեք վատ։ Ինչով է վատ նախկին գյուղապետը։ Խնդրեմ արտացեք։ Հələ մի հատ դի բանը, այս մի բանը արդեն բոլորին թող ասի ինչա նշանակում զովածների փող ու դող։ Ուրեմն ասեմ, դուրս է գրել համայնքի բյուջեից 1 միլիոն դրամ, որը հայտնաբերես դա 6-րդ վարչությունը, որպես հոված ազատամարտիկների շիրիմա քարերի վերականգնման գումար, ապօրինաբար մի դրամ չի ծախսել շիրիմա քարերի վրա։ Խնդրեմ, շիրիմա այդ զովածների ստուժողներ էլ կան,
Եսա հորոքպոր տղան մա զովել է Ղարաբաղում իրանք էլ ապօրինաբար լկտիաբար ելնում ելույթ են ունենում մի օրա գնաց այնտեղ չել կռվել դու գնայի այ մի փոքր կմանրամասնեք հիմա փաստորեն կարելի ասել որ երկու մասի է բաժանվել ձեր համայնքը երկու մասի չի բաժանվել հավաքել է մի քանի հոգի պեչադո մարդ պետի թույլ տվությամբ միանշանակ դա կատարվի եթե մարդ պետը թույլ չդար նա չէր կարա պեչադաներ պեչադա գնաց է հանը եկել է առանցին մի հատ տեղ վերցրել է իրան սեպական ապտեկա էր ինչեր չեմ մանում փակված Բացել են դե վրան ոչ մի գյուղապետարան բան չեն նստած ապօրինաբար անօրինական պեչատով թղթերա պեչատում բնակիչներին։